Das mein Karte. Wollte mir an kam da hin, denke Genel, Baron Grigoryan sizsek, buyurup sizsek. Hayır, ben menk kırpım menk tunela koşuyorum. Vurun tanur, yerkarı tunel kazma yerkarı yol tanasının gıtsayın metre. Tunela koş, inke aysor imamur aspayın kanlatın. Haratiz günme uğur yusis, yerkarı metre aysın tanure. Yevah duk peşine glazerain interferometri hamar birat sal. Aysın ki mi karuyce որը ծառայում է ինտերֆերոմետրը լազերային չափելու համար։ Սա միկրոնի ճշտությամբ չափող սարք է եւ ինքը օգտագործվում է, ասենք, յուրաքանչյուր միլիմետրի միկրոնի ճշտությամբ դեֆորմացիաները չափելու համար։ Ոչ միայն թունելախորշում, այլ նաեւ ուրեմն ամբողջ գրեթե տարածքյան շատ գալ ինտերֆերոմետր։ Պլյուս դրան ինքը հնարություն է տալիս սա օգտագործել, այժմ դու գիտեք, որ օգտագործվում է արբանյակային գեոդեզիան, GPS դեմակայանները, նրանց բացարձակ արժեքները բերելու եւ ընդհանրապես օբսերվատորիայի հենակետային հետ կապելու համար ուրեմն սա օգտագործվում է։ Նրանք մենք ունեցել ենք ժամանակին օգտագործելը եւ ուրեմն հոլանդական արխավորում է սարքը, որը մոսկվայինն է ժամանակին օգտագործել են, բայց իրենք տարել են։ Մենք սա օգտագործում ենք եւ Երևանի Պոլիտեխնիկի այն ժամանակ ինստիտուտի գեոդեզիայի անդամները, որը հիմա համալսարանի ճարտարապետական համալսարանը նրանց է։
բայց սա օգտագործվել է Հայաստանի տարածքում օգտագործող բոլոր տիպ GPS կայանների օգտագործման ժամանակ։ Հիմա մնում է, որ սարքը եթե ձեռք բերենք, սա կլինի մեզ համար ամենալավագույն հնարավորությունը Հայաստանում երկրաշարժերի հետ կապված դեֆորմացիաները չափելու ատոմակայանի ուրեմն աշխատանքների հետ կապված եւ այլն։ Խորշը, ուրեմն դուք եթե տեսակ, մենք ուրեմն գնենք անմիջապես հորիզոնական, բայց մաքսիմալ խորությունը կլինի 67 մետր, ես ձեզ ցույց կտամ։ Ինչ։ Ախ, վերջը, Լեոն։ Գիտարանի վարիչ։ Այո։ Կայաններ արդիականացված է բարձր ռեզոլյուցիայի կայանը տեղադրված է USGS-ի կողմից, ԱՄՆ-ի գեոլոգիական ծառայության կողմից, թույլ է տալիս գրանցել չնչին երկրաշարժեր եւ նաեւ միջուկային պայթեցումներ։ Ամբողջ ինֆորմացիան կուտակվում աստեղ, ինչպես ես ասեցի, մարդկանցից ասելու, դա աշխատում է լրիվ ավտոնոմ ռեժիմով, հոսանքի կորուստ, այնպես խնդիրներ չկա։ Օպտիկական մալուխով դա բարձրանում է, խնդրեմ ընդեղ նայեք, ընդեղ ամբողջ ինֆորմացիան բարձրանում է դեպի երրորդ հարկ, և ընդեղից Արբանյակով ուղարկվում է Վիենայի միջազգային կենտրոն և Ալբուկերկի սեյսմոլոգիական լաբորատորիա։ Հայաստանում տեղադրված է կոմպլեկտը, դա համարվում է փակ ինֆորմացիա, փակ ցանցա, և որոշ կազմակերպչական աշխատանքներ է պետք կատարել Վիենայի։ Ուրեմն դուք տեսնում եք դատարկ, ազատ կամերա, կարող եք մտածել ինչու դες բերեցինք։
Սրան նպատակը հետևյալն է, որ ժամանակին մենք մտածել ենք նաև մեր անժանակ, Հայաստանի տարածքում գործող բոլոր երկրաֆիզիկական, սեյսմոբանական, տարբեր բնույթի կազմակերպություններ, որոնք աշխատում են, նրանք կարող են լինել դարաձ ֆիզիկա ինստիտուտը, ֆիզիկա ինստիտուտը եւ այլն։ Իրենք սարքեր, որոնք նրանք մշակում են նոր հազարաբոտկաներ լինում, նրանք կարող են բոլորը փորձարկել այստեղ։ Այսինքն նրանք ճշտությունը այս պայմանները այնպիսին է, որ լիարժեք բավարարում է, այսօր էլ եթե մեր Հայաստանի տարածքում կան կազմակերպություններ, որոնք նմանատիպ հազարաբոտկաներ են, դրանք շատ-շատ են, նրանք կարող են հստակ դրել և համոզվել իրենց սարքավորման ճշտության և նրա ճիշտ լինելու, դա կարևոր հարցերի համար։ Եվ այո, ժամանակին վերել են, ցավոք, բայց հիմա այլ ինչ վերել են։ Դե հիմա գիտեք, երբ որ չաշխատեմ, ես ինքսել եմ ամաչում։ Միք Ա, դուք ինքներդ իմ վիճակը պատկերացրեք, վերենք ինձ որ թվականից է եղել էս ամբողջը։ Ամբողջը։ Պարոն Գրիգորյան, ասես, որ ձեզ ինֆորմացիա տվել է, բայց ես հիմա երկու բառով երկացում։ Կառուցումը սկսվել է 1977 թվականի դեկտեմբերի 12-ին, դեկտեմբեր առաջին կառուցումը, ավարտվել է 1982 թվականի հոկտեմբերի 20-ին։ Ծախսվել է խորհրդային միության 3 միլիոն ռուբլ։ Ունենք մեր սեփական ջրատարը, ջուրը կտեսնենք հիմա դուքին կա։ 12 Էլի բավական պարոն նախարար է ինք արդեն ինձանից պահանջել է հաշիվ։ Դե մեզ մոտավոր ասեք, բոլորը։ Նում 350,000, ոչինչ։ Ինչու՞, հա։ Պատմությունը չի ծավալել։ Բայց ես կարծում եմ, որ պարոն նախարարը ակադեմիան համատեղ ջանքերով ամեն ինչ կանեն, հարաբերության նախագահը, կառավարությունը, բոլորը շարգերված են, որ այս կառույցը աշխատի։ Եվ ես հուսում եմ, որ պարոն նախարարը ինձ դրա ջանքերը իրականացնի։ Կարելի է շատ արագ անել, որովհետև պատրաստի սարքավորումներ ենք առնել, որոնք այսօր կան, ասենք, կարող ամերիկյան առնել, ֆրանսիական, եթե ոչ, ցանկացած։ Կան։ Մենք ուղղակի մեջ Այո, մենք մեր դեֆորմագրիֆները ես ձեզ ասում եմ, դա այսօր աշխարհի ցանկացած երկիր կերազեր ունենալ նման հնարավորություն, բայց չկա։ Պարոն նախարարը ձեր ներկայությամբ ասեց, որ իսկ լավ չի, որ ասենք բնական պայմաններով։ Կան, կա դա Դուշանբեում, կա Վախշի Խրեբետում, կա որտեղ այդ իրենց ավազանն է դրա։ Տարբեր երկրներ, նույնիսկ Միացյալ Նահանգներում 8 մետրանոց կա, բայց ոչ այն։ Կարող փողը ցա փող արժե։ Փող արժե, դու կարծում ես այդպես ի՞նչ է կա։ 3 միլիոն է մարդ, 3 միլիոն ռուբլի, դա 5 միլիոն դոլար ժամանակ։ Բաց է կոպի դեպքում, եթե դրոս արտոնները կան։ Այո։ Ես ձեզ ասում եմ, պարզ եմ ասում, չեմ թաքցնում։ 4 հաստիկ է պետք, միայն 4, որ 8 ժամը 1 փոխվի, այսինքն եթե անալոգվի գրանցումներն, ոչ թե թվային։ Ուրեմն պետք է անընդհատ փոխվի ֆոտո ժապավեն է պետ, պրայավկա է պետ, քիմիկատ է պետ, ոչ մի թվայնացումը հնարություն է տալիս և կրճատել, և արագ ամեն ինչ օպերատիվ անել, և ինֆորմացիան շատ արագ տեղափոխել։ Հիմա ես ձեզ ուզում եմ երկու բառով ասել, նաև այն ինչ վերջնաշով, ինչ նպատակով է կառուցվում։ Սա այդ կարելի երկու բառով ես ասեմ։ Ասա, քննեմ, պարոն Նագարյան։ Համարվում է եզակի օբյեկտ, երկրաֆիզիկական, հատկապես ստորգետնյա մասը։ Երկու կարևոր առանձնահատկություն ունի մեր ստորգետնյա դիտարանը։ Առաջինը, որ պայմանները տեսակ, հատկապես արդակին մթնոլորտային պայմանները չեն փոփոխվում, քիչ են փոփոխվում, և խանգարումները համարյա բացակայում են։ Տեսեք, Այրիս ինչի են բերել դրել գետնիտակ, որովհետև այստեղ խանգարումները, ցնցումները, միկրոսեյսմերը չկան, համարյա թույլ են, և դրանք չեն ազդում, այսինքն ամենալուրջ սիգնալները կարող ենք մենք, ազդանշանները կարող ենք գրանցել, հաշվի չառնելով, չունենալով խանգարումներ։ Երկրորդ կարևոր առանձնահատկությունը, որ գտնվում է Գառնիի ակտիվ, սեյսմոակտիվ դեգվածքի կոդում։ Այս իսկ Երևանին սպառնացող ամենամեծ երկրաշարժի վտանգավոր օջախը 1679 թվականի Գառնիի երկրաշարժն է, որը մոտավորապես Սպիտակի երկրաշարժի կարգեր 9-ից 10 բալ ուժգնություն էպիկենտրոնում։
Ես կարծում եմ, որ բոլորդ կարող եք տալ գնահատական, տեսնել, որ ինչ վիճակում է։ Սա ես գտնում եմ, որ մեծ հարստություն է օբսերվատորիան, եւ մենք պետք է կարողանանք կյանքի կոչել։ Ինչպես դուք գիտեք, վերջերս կառավարության որոշումով Գառնի օբսերվատորիան հանձնվեց արտակարգ իրավիճակների նախարարությանը։ Ընդհանուր մենք բնակվում ենք ցես մեկ ակտիվ գոտում, եւ այս օբսերվատորիան շատ եմ կարևորում։ Այստեղ ասացին ձեզ մեր մասնագետները, որ սա եզակի օբսերվատորիաներից մեկն է, որտեղ տեղադրված է 372 մետր երկարությամբ դեֆորմոգրաֆ, այսինքն դեֆորմոգրաֆը ցույց է տալիս երկրի կեղևի շարժումը, եւ մենք պետք է կարողանանք աշխատանքներ տանել, որ թվայնացնենք, որ երկը մոտավորապես 20 տարի չի աշխատել, փակ վիճակում է եղել, բայց ժամանակին կոմունիստների ժամանակ, այսինքն խորհրդանյութային ժամանակ կառուցվել է այսպիսի դեֆորմոգրաֆներ, այս երկարությամբ շատ քիչ է, բայց ընդհանուր առմամբ եւ տարածաշրջանում եւ ընդհանուր աշխարհում կարելի ասել, որ այս երկարությամբ շատ քիչ տեղերում է տեղադրված։ Մենք պետք է այս ուղությամբ համագործակցենք միջազգային բոլոր կազմակերպությունների հետ, տարբեր երկրների հետ ենք հիմա մենք աշխատում, մեր ազգային ակադեմիայի հետ ենք աշխատելու, մի խոսքով միասին գնալու ենք առաջ, բայց աշխատանքի ֆոնդը շատ մեծ է, ես կարծում եմ, որ այստեղ պետք է ներդրումներ արվի եւ միջազգային կազմակերպությունների կողմից, եւ այն երկրների Ամերիկա, Ֆրանսիա, Ճապոնիա, տարբեր երկրների, որ աշխատում ենք, նաեւ իրենք հետ ներդրումները կանեն։ Մենք արդեն հրավիրել ենք տարբեր տեղերից փորձագետներ, որ կարողանանք միասին գնալ առաջ։ Ընդհանուր առմամբ դուք գիտեք, այստեղ երբանից ես կասեի երեկվանից արդեն պետք է սկսենք, հիմա եկել ենք այստեղ, նայենք, պետք է սկսենք շենքից, նաև որ այստեղ երկու աշխատակիցների որոշ մասը սեսմիկ ծառայության կտեղափոխվեն այստեղ, ինչի չի արվել, այստեղ գումարների հետ է կապված եղել, եւ ակադեմիայի համար դժվար է, որովհետեւ գիտությունների ակադեմիան նույնպես այնպես չի, որ գումարները շատ են եւ կարող էին այստեղ ներդրում անել, բայց մի անգամ, որ մենք եկանք այստեղ, տեսանք, ես առաջարկեցի եւ ներկայացրեցի եւ Հայաստանի Հանրապետության նախագահին եւ վարչապետին, եւ որոշում կայացվեց, որ տրամադրվի արտակարգ իրավիճակների նախարարությանը։ Ես կարծում եմ, որ մյուս հանդիպման այստեղ մենք արդեն որոշակի բաներ կտեսնենք բարելավումը։ Արդեն ես ձեզ ասեմ, այստեղ դուք տեսաք Այրիս Կայանը, որ տեղադրված էր Այրիս Կայան, դա ամերիկացիների հետ ենք մենք աշխատում, ֆրանսացիները տեղադրել են սեսմիկ, այսպես ասած, դաչիկներ եւ Եղեգնաձորում եւ Երևանում ճապոնացիները, այսինքն որոշ երկրների հետ են երկրները, որ շարգարգված են, ես շուտով իրենց էլ կհրավիրեմ կգան այստեղ, եւ մենք իրենց հետ աշխատանք կշարունակենք։ Ոչ միայն, իհարկե մենք պետք է ներկայացնենք, որից հետո մենք տենդեր պետք է հայտարարենք, տեսնենք ով ինչ առաջարկ ունի, բայց դա այնպես չի, որ միայն թվայնացնում ենք եւ դրանով վերջ, մենք պետք է նորագույն տեխնիկան այստեղ նայենք, տեսնենք դա կլինի լազերային, դա կլինի թվայնացված, մի խոսքով տարբեր մոտեցումներ կլինեն դրա համար, ես ասում եմ, որ փորձագետները, միջազգային փորձագետները մեզ հետ միասին կաշխատեն։ Չէ, դե գիտեք, պետք է փուլային լինի գումարը հետ կապված, միանգամից չեն կարող մեծ ներդրումներ անել, բայց մենք արդեն նայում ենք, ես հանձնարարել եմ մասնագետների ներդրում հաշվարկում ենք ծրագրում։ 50 կուբամետր, ջրատարը 12 կիլոմետր, ունենք 10 գարաժները, իսկ այն մյուսը կացայատ։ Ապետ քալ փեչ հին փեչատ որտեղ դիտո ոչ տատակի
Ama şu an